Ստեղ 18 արդարների դատավարություն է եւ այդպես էլ կա քրեա իրավական առումով, որտեղ այն փաստերը, որոնք որ բերվեց ազգային ժողով իբրև թե նրանք ծանր հանցագործության մեջ են մեղադրվում, ես վստահ եմ, որ հերթով ամենա բոլոր դատավարական նիստերին, դատական նիստերին մասնակցել եմ, հերթով այդ ապացույցները փլվում են, որտեղ շինծու ապացույցներ են, դեղ կար ավտոբուսների վառելու գործընթաց, իբրև թե պատերի տակ գյուլլելի պաշտոնատար անձանց մասով, սակայն կծկտուր այդ խոսակցությունները, որոնք գաղտնալսվել էին կամ դիտվել էին դրանց շարժը օպերատիվ ձևով, դրանք բոլորը մեծ հաշվով դատական դատարության ընթացքում, դատական նիստերի ընթացքում բարձրանալու են եւ ապացույցները ես վստահ եմ, որ գնալով փլվում են եւ շինծու գործ է, հերթական շինծու գործն է։ Այնտեղ աստղիկներից էլ խոսակցություն կար, որոնք չկա կոնկրետ մեկ դեպք, որտեղ ապացուցվի 18 արդարներից որևէ մեկի իրավաբանորեն քրորեն հետապնդել արակ, որոնք իրենք իբրև թե կատարել են։ Չկա, ընդամենը այստեղից, այնտեղից հավաքած ինչ-որ բան են սարքել, որպեսզի փորձեն ապացուցել, բայց մեծ հաշվով դատարանը այն մարմին է, որտեղ արդարությունը ես հուսով եմ, որ վերականգնվելու է։ Եւ հերթական դատական նիստերը դրա վառ վկայություն են, որտեղ չկա ապացույցներ եւ այս ջղաձգումները, դատախազների էմոցիոնալ վերաբերմունքը, ագրեսիվ վերաբերմունքը պայմանավորված է դրանով, որ ի սկզբանե իրանց վերևից ցուցում են ստացել, որպեսզի կարողանան մեղադրանքը պաշտպանել, սակայն մեծ հաշվով կա ապացուցողական բեռ, որ իրանք պետք է ապացուցեն եւ գնալով արդեն այդ ամեն ինչը փլվում է եւ այս վարքագիծը նորից եմ ասում, իրանց պայմանավորված է շինծու գործով եւ չհիմնավորող գործով, հանգամանքով։ Պարոն Ղազարյան, 2025 թվականի կարծես առաջին դատավարությունը, որ մեկնարկել է Բագրատ Սրբազանի եւ 17 աջակիցներից էր, հետո Միքայել Սրբազանի, հիմա էլ սկսել են ընդդիմադիր համայնքապետերի նկատմամբ դատավարություններ իրականացնել, ձերբակալել, կալանավորել։ Այս ամենը ինչպես եք մեկնաբանում։ Տեսեք, այս երկրում կան քրեական վարույթներ, նախկին անգամ քրեական դատական օրենսգրքով հաստատված քրեական գործեր, որոնք առկախված են թողել։ Դեռևս օրինակ բերեմ օրինակներ Դավիթ Համբարձումյանի գործը, 18 թվականից հարուցված քրեական գործեր, քրեական վարույթ հիմիկվա օրենսգրքով եւ առկախված թողել են։ Բազմաթիվ, ստեղ ես նայեցի այսօր լրատվությամբ, նաև Բյուրեղավանի համայնքի ղեկավարի լիազորություն են կասեցել, այսինքն այս մարդիկ, այս իշխանությունը, որտեղ որ տեսնում է ինչ որ քաղաքական ընդդիմադիր հայացքներ ունեցող մարդկանց, որոնք որոշակի կշիռ եւ ընտրազանգված ունեն իրենց հետևից տարող, գնացող, փորձում են այսպես քրեական վարույթներով վախցնել եւ պահել ասենց կախյալ վիճակում, որպեսզի ամեն րոպե կարողանան մահակի նման սուր ճոճեն, որ գիտեք ինչ, եթե դուք մեր ասածները չանեք կամ փորձեք ինչ որ իշխանության դեմ գնալ, անպայման արժանանալ եք այն բախտին, ինչ որ 18 արդարներն են արժանացել։ Ձեր գործընկերն է նաև տևական ժամանակ կալանավորված, փաստացի չի կարողանում մասնակցել ազգային ժողովի նիստերին այս դեպքով, հա, ինչ կասեք, ինչ իրավունքներ են ոտնահարվում։ Ես ճիշտ ասած, գլխավոր դատախազը անձեռնմխելիության եւ մեղադրանքի առաջադրման մասով, որ եկել էր եւ ներկայացնում էր այսպես ամպագորգոր եւ Արթուր Սարգսյանին իմ գործընկերոջը մեղսագրում էր մի արարք, որ նա իբրև թե պատրաստակամ է եղել Սյունիքի մարզում ինչ որ գործողություն անելու, այդպես էլ ճիշտ ասած իմ կոնկրետ հարցադրման ես չստացա ինձ ուզող հարցի պատասխանը, որ Արթուր Սարգսյանը ինչ հակաօրինական արարքներ պետք է գործեր, անգամ եթե խոսակցության մեջ եղել է նման բան, այսինքն խաղաղ ակցիաները, որտեղ ճանապարհ պետք է փակվել, դեռ դա չի նշանակում, որ նա քրեր հետապնդել արարք է կատարել։ Ես վստահ եմ, որ Սարգսյան Արթուրը սա առաջի դեպք է, չէ՞, որտեղ Սարգսյան Արթուրին նախորդ անգամ էլ այդպես շինծու գործով նորից փորձեցին մեղադրել, ձերբակալել։ Նորից եմ ասում, որ ամեն մի մարդ, ով որ այս երկրում իրեն ընդդիմադիր է եւ փորձում է ընդդիմադիր հայացքներով շարժվել իշխանության դեմը, նրանք պարտադիր արժանանալու են այս ճակատագրին, շինծու գործերի ճակատագրին։ Ես վստահ եմ, որ գալու է այդ ամեն ինչի ժամանակը եւ արդարությունը մի օր վերականգնվելու է մեծ հաշվով։ Կարող այսօր չի, վաղը անպայման վերականգնվելու է։ Միանշանակ իմ գործընկեր Սարգսյանը, ես վստահ եմ եւ գիտեմ, որ ոչ մի քրոն հետապնդելի արարք չի կատարել, նա արդար է։